ասում եք ամանորին։ Հա, կարելի է տենց ասել, ըստ հայկական խասիաթի։ Մոտավորապես ինչքան գումար եք նախատեսել։ Սև իկրա։ Դա գիտեմ, միջինից ցածր, այդքան չի, որ շատ ենք, բան ենք, փող ունենք, 200-ի չափով կլինի։ Անպայման։ Առևտուր արել եք արդեն։ Կանեմ, կանեմ, շուտով կանեմ, բայց դե իհարկե որ անում, թե թոռնիկների համար պետք է անեմ։ Պատրաստվում ենք։ Մոտավորապես ինչքան գումար եք նախատեսել տոների համար։ Որ ասեմ, չեմ նախատեսել դեռ, չեմ կարող ասեմ։ Այո։ Առևտուր արել եք արդեն։ Ես գործ չունեմ, իմ առևտուրը ժամանակին արել եմ, հիմա չեմ անում։ Իրանք երիտասարդ են, թող անեն։ Սովորական պես տենց մենք անեն չենք անում էլի, որ 15 օր հետո մնա փչանա։ Այսօր անում ենք թարմ, վաղը մեկ էլ։ Մյուս օրը նոր թարմ բան կպատրաստենք։ Մենք թոշակառու ենք, տենց շատ մեծ ծախսեր չենք կարող անել։ Համենայն դեպս թեթև ծախսեր կանենք։ Թեթև ծախսեր կանենք։ Չէ, հələ շուտ է։ Իհարկե, այո։ Ինչքան գումար եք նախատեսել։ Դա արդեն մեր պրոբլեմն է։ Ամեն օրվա ուտելիք է էլի, քույր ջան, ամեն օրվա ուտելիք։ Գումար չեմ նախատեսել, ինչքան ծախսվում է, ծախսվում է։ Դե մոտավորապես 300,000, 400,000, այսքան փող կծախսեմ, փոքր ընտանիքների համար։ Ոչ։ Գնումներ չեք անելու։ Անելու ենք։ Մի քիչ, մի քիչ։ Այո։ Հերիքում են գումարը, ինչքան եք նախատեսել։ Եկեք։ Թանկացումներ կան խանութներում, նկատում եք։ Այդ արդեն կնոջս կա, պիտի հարցնես։ Ես չեմ անում, առևտուր չեմ անում։ Վայ, ամեն ինչ ազիզ ջան, միսը իր հերթով, ձուկը իր հերթով, մրգերը։ Անցյալ օրը տենց մեն պոպոքը, ասում է 15,000, ասի կարող է ադամանդի քարեր կա մեջը։ Անհարմար է, չէ՞։ Ինչի համար։ Պոպոքը էլի դրա եղածն ինչ է։ Ես ստիպված բաներ չեմ անում, որովհետև վարձեր կան, բաներ կան, ոչ մեկին ցուցադրելու ոչինչ էլ չունեմ։ Հինգ տեղ գներին նայենք, ամենաճիշտ քայլը դա է։ Մեկը շատ թանկացնում, մեկը էս ժամ, մեկը էս, այդ ձևով հնարավոր է բան անենք։ Նախորդ տարի էր ավելի թանկ, թե այս։ Նախորդ տարի էժան էր, այս տարի թանկ է։ Ասեմ, այդքան չէ։ Իհարկե, շատ, շատ, բոլորը, ամեն ինչ։ Օրինակներ։ Օր օրի ամեն ինչ թանկանում է, բայց մարդկանց աշխատավարձը չի թանկանում։ Փոխարենը պատգամավորներին են պարգևատրում, թոշակառուների թոշակը չի բարձրացնում։ Շատ։ Ամեն ինչը։ Ամեն ինչը։ Հիմա այս նոր տարվա թանկացումների ֆոնին ինչպես եք այդ առօրյա ծախսերը հոգանում։ Գիտեք ինչ, կարևորը լինի խաղաղություն, առողջություն։ Թե չէ սեղանին մի բան ավել, մի բան պակաս, դա երբեք չի խանգարի։ Ուղղակի մեր հայերը սիրում են ճոխացնել ամեն բանը։ Կոկորդիլոսի մսի հանգամանքը բավականին քննարկվեց նախորդ տարիներին, այս տարի պատրաստվում եք կոկորդիլոս տնեք։ Յանի խոզի միս շատ եմ առնում, հետո կոկորդիլոս միս առնեմ։ Չէ, ասի խոզի միս բուդը չեմ առնում։ Այլ այդ չալաղաճու բանով տենց եմ յոլ այդ։ Եթե ավելի լավ է, քան թե բուդ։ Ի՞նչն եք պարտադիր գնում։ Գնում։ Պարտադիրը, էդի ասեմ քեզ, պարտադիրը բուդն է, ճիշտ է։ Դրանից բացի բանը խորոված, Նվերներ չեք։ Բլինչիկ եմ շատ սիրում։ Բոլոր տեղեր էլ թանկացումը կա։ Ի՞նչն է թանկացել հատկապես։ Դե, չգիտեմ, մի բանը թանկ, մեկը էժան, ուղղակի պիտի լավատես լինենք և շատ լավ է լինելու։ Թոշակը հերիքում է առօրյա ծախսերին։ Աշխատում եմ հերիքացնել։ Կան օգնողներ, բայց չեմ ուզում։